Հաղորդաշար Ստեփանակերտի ու Ստեփանակերտցիների մասին հանրային ռադիոյի եթերում Ծովինար Գրիգորյանի մայրաքաղաքն է։ Եթերում մայրաքաղաք հաղորդաշարի հերթական թողարկումն է, ստուդիայում Ծովինար Գրիգորյանը։ Հիմնական թեմաները համառոտ։ Շմոլ գազի ցունավորման դեպքերն անցած 3 ամիսներին զգալիորեն աճել են, ինչը հետևանք է եւ հետպատերազմյան իրողությունների։ Աշոտ Բեկուրյան վան զբոսայգու վերանորոգումն այս տարի վերջապես կավարտվի, դժվար է ասել։ Բացօթյա Ապորինի առևտրի ծավալները գնալով աճում են։ Միջև պատերազմն էլ Ստեփանակերտի քաղաքապետարանին մեծ դժվարությամբ էր հաջողվում զսպել չնախատեսված վայրերում, մայթերին, ընդհանուր օգտագործման տարածքներում ֆիզիկական եւ իրավաբանական անձանց առևտրով զբաղվելու ցանկությունը։ Օրերս քաղաքապետ Դավիթ Սարգսյանը քաղաքապետարանի պատասխանատուներ, ոստիկանության քաղաքային վարչության եւ սննդի անվտանգության պետական ծառայության ներկայացուցիչներ շրջեցին մայրաքաղաքում ի մոտո տեսնելու պատկերը, լսելու բացօթյա Ապորինի առևտրով զբաղվողների մտահոգությունները։ Շրջայցի նպատակը ոչ թե խախտումների համար պատասխանատվության ենթարկելն էր, այլ բացատրական աշխատանքի շնորհիվ խախտումներ թույլ տվող տնտեսվարող սուբյեկտներին, գյուղմը թերք վաճառողներին օրինական դաշտ բերելը։ Եթերային ձեր ուղեկիցը մայրաքաղաք հաղորդաշարն է։ 2021 թվականի անցած 3 ամիսներին Ստեփանակերտում արձանագրվել է շմոլ գազի ցունավորման 35 դեպք, կամ գրեթե յուրաքանչյուր երրորդ օր մարդ է ցունավորվել, բարեբախտաբար եւ ոչ մեկը մահով չի ավարտվել։ Ներկայացնեմ նախորդ 3 տարիների վիճակագրությունը։ 2018 թվականին գրանցվել է 60 դեպք, երկուսը մահվան ելքով, 2019 թվականին 39 դեպք, դարձյալ երկուսը մահվան ելքով։ Դեպքերի զգալիորեն նվազումն առաջին հերթին պայմանավորված էր բազմաբնակարան բնակելի շենքերի բնակարաններում անվտանգության համակարգի տեղադրմամբ։ Գազի արտահոսքի կամ այլ վտանգի դեպքում ազդանշանիչը բաժանորդին հուշում է զգուշանալ։ 2019 թվականից Արցախգազ ընկերությունում ստեղծված ստորաբաժանմանը ներտնային ցանցի կենտրոնական սպասարկման ծառայությանը հաջողվել է 1 տարում մայրաքաղաքում 1178 ազդանշանիչ տեղադրել։ Շմոլ գազի ցունավորումների նախականխման ուղված այդ ձեռնարկի օգտավետությունն ակնհայտ էր։ 2020 թվականին ավելի շատ 2132 ազդանշանիչ տեղադրվեց։ Ցունավորումների դեպքերը կտրուկ նվազեցին, հասնելով 27-ի առանց մահվան ելքի։ Թվում էր դեպքերի նվազման դինամիկան 2021 թվականին պիտի շարունակվեր, միջդեռ եղավ հակառակը, այդ թիվն աճեց։ Ներտնային ցանցի կենտրոնական սպասարկման ծառայության ճարտարագետ Մարիետա Գաբրելյանը խոսելով պատճառներից շեշտում է, որ 35 դեպքերից մոտ 20-ը տեղի ունեցել տեղահանվածների կողմից վարձակալված տներում։ Նրանք գազասարքեր գնում են ոչ թե խանութից, այլ ձեռքից, համեմատաբար ցածր գնով, իսկ նման ջրատաքացուցիչները, վառարանները սովորաբար լինում են երկար օգտագործված կամ շահագործման համար այլևս ոչ պիտանի եւ կամ ոչ սարքին։ Տեղադրում են ինքնակամ, ինչնարգելվում է անվտանգության կանոնների խախտումներով։ Սեփական տներու հիմնականը տեղահանվածների ժամանակավոր ապրող բաժանորդներ են։ Տեղադրում են վառարաններ, որի ապակետերը ճարտված են, դա չի կարելի, ու ծխատար խողովակներ չի համապատասխանում պահանջվող նորմերին, ինչի հետևանքով առաջանում է շմոլ գազի թունավորում։ Արգելում է իքնակամ առանց գազամատակարար մանցարայության թուլետրության, տեղադրել նոր գազասարքել, կատարել շիմոնտաժային աշխատանքներ գազացանցերի հետ կապված։ Ճարտարագետը գազօգտագործողներին հիշեցնում է, որ գազասարքերի տեղադրման համար անհրաժեշտ է դիմել Արցախգազ ընկերություն, գործի համար վճար չի պահանջվում։
Թունավորման ամեն մի դեպքից հետո մասնագետները լինում են տեղում պատճառները վերհանում եւ գրեթե միշտ գազասարքերը հարկ է լինում փոխարինել նորերով։ Վարձով բնակվող տեղահանված մի ընտանիքի շմոլ գազից թունավորման պատճառը եղել է այն, որ տանտերը նախապես չի տեղեկացրել, որ ջրատաքացուցիչը կնիքված է։ Սարքը միացրել են եւ պատահել է այն, ինչ պատահել է։ Ընկերությունը որոշել է, որ այն տներում, որտեղ թունավորման դեպքեր են տեղի ունեցել, հերթից դուրս ազդանշանիչ տեղադրել, հարկ է ընդգծել, որ ընթացիկ տարում շատ քիչ քանակությամբ, ընդամենը 45 ազդանշանիչ է տեղադրվել, ընդհանուր առմամբ բաժանորդների 1/4-ն է ապահոված ազդանշանիչով։ Տխուր հետևանքների պատճառներից մեկն էլ ներտնային գազասպառման ցանցի ոչ լիարժեք սպասարկումն է։ Պատերազմի պատճառով ընկերության աշխատանքային ռեսուրսները չեն բավարարել անցած տարվա երկրորդ կիսամյակում տնայցեր կատարելու, ինչը նախատեսված է պայմանագրով։ Խոսքը Արցագազ ընկերության և բաժանորդի միջև կնքված պայմանագրի մասին է։ Ըստ այդ փաստաթղթի, ընկերությունը պարտավոր է ներտնային գազասպառման համակարգի տեխնիկական սպասարկման ծառայություններ մատուցել կան երկու անգամ, իսկ բաժանորդը այդ ծառայությունների դիմաց պարտավոր է վճարել։ Այս պայմանագիրը ուժի մեջ պիտի մտներ 2019 թվականի հունվարի 1-ից։ Բաժանորդների մի մասը, սակայն, հրաժարվեց պայմանագիր կնքելուց, ծառայությունների մատուցման դիմաց վճարելը համարելով անհիմն։ Ընկերությունը ժամկետը երկարաձգեց մինչև նույն տարվա մայիսի 1-ը, այնուհետև մինչև 2020 թվականի հունվարի 1-ը։ Հունվարին պայմանագիր կնքելու համար ընկերությունում հերթեր էին գոյացել։ Բոլոր բաժանորդներ նախատիր պայմանագիր են կնքել, անգամ ամենահամառները։ Մարդիկ պայմանագիր կնքելու եզրակացությանն են հանգել ոչ թե դրա անհրաժեշտության գիտակցումով, այլ որովհետև հունվարի 1-ից գործող արտոնությունը համաձայն որի ամեն մի բաժանորդ ջերուցման տարեշրջանում ամսական մինչև 180 խորանարդ մետր ծավալի գազի օգտագործման դիմաց չի վճարում, տարածվում է նրանց վրա, ովքեր պայմանագիր ունեն կնքած։ Թվում է անհավատալի, սակայն նշյալ արտոնությունը ևս մի պատճառ է շմոլ գազից թունավորման։ Մարիետա Գաբրիլյանը նկատում է, որ թունավորումների շարքը բացվեց հենց հունվարին, թեկուզ և սահմանափակ ծավալի, սակայն գազի օգտագործման ձրի լինելը բաժանորդներն իջարն են գործադրում։ Ասենք, գազի վառարանների գազը չեն անջատում գիշերները, գազօջախը և գազով աշխատող ջեռոցը վառում են տաքանալու համար, ինչը արգելված է։ Դեպք եղել է, որ թունավորվել են հենց այն պատճառով, որ գազօջախը օգտագործել են ջերուցման համար։ Հա, 5 հատ դեպք հենց այդ պատճառով է եղել։ Բաժանորդներից ոմանք հաճախ խոչընդոտում են ընկերության աշխատակիցների մուտքը բնակարան, զանազան պատճառաբանություններով։ Այս արգելափակման դեմ ընկերությունը որևէ լծակ չունի։ Իր տան գազասպառման համակարգի տեխնիկական վիճակի ստուգման հնարավորություն չտալով, բաժանորդը վտանգի տակ է դնում ոչ միայն իր կյանքը, այլև հարևանների։ Պայմանագրում նշված է, գազասպառման համակարգի տեխնիկական սպասարկման ծառայության մատուցման նպատակով չխոչընդոտել մատակարարի ներկայացուցիչների մուտքը իր գազասպառման համակարգի տեխնիկական տարածքը։ Մարիետա Գաբրիլյանը դրական միտում էլ է նկատել։ Քաղաքացիները դարձել են ավելի ուշադիր, ամեն մի կասկածի դեպքում ահազանգում են։ Նախորդ է տալիս գազասարքի երկարատև օգտագործման դեպքում պարտադիր հաճախակի օդափոխել շինությունը, հետևել ծխաօդատար ուղիների մաքրությանը, հարկ եղած դեպքում դիմել ընկերություն, մինչև գազասարքից օգտվելը ստուգել քարշի առկայությունը։ Ցավով է նշում, որ բնակելի շենքերի տանիքները փոխելիս շինարար ները հաճախ ամփոթորեն աղբը լցնում են ծխատար ուղիներ, ինչը ևս շմոլ գազից թունավորումների պատճառ է դարձել։ Պարտավոր է բաժանորդը օգտագործել բացառապես գործանային արտադրության գազ օգտագործող սարքավորումները, օդափոխության նպատակով նախատեսված ուղիների չօգտագործել որպես ծխատար, ծխաօդատար ուղիներում քարշի բացակայության դեպքում չօգտվել գազ օգտագործող սարքավորումներից, պահպանել կենցաղում բնական գազից օգտվելու անվտանգության պահանջները։
Դժվար պատահարներից խուսափելու համար հարկավոր է լինել մշտապես զգուշ ու ուշադիր, անվերապահորեն ղեկավարել գազի անվտանգ օգտագործման կանոններով, չխախտել դրանք։ Գազը մշտապես ուշադրություն է պահանջում։ Գազից անվտանգ օգտվելու կանոնները խախտող բաժանորդները վտանգի տակ են դնում ոչ միայն սեփական ընտանիքի, այլև բոլորովին անմեղ մարդկանց կյանքը։ Հիշեցեք, գազը վտանգավոր է միայն նրան հետ ոչ ճիշտ վերաբերվելու դեպքում։ Յուրականչուր քաղաքացու բարոյական պարտքն է չնչին իսկ կասկածանքի դեպքերում անհապաղ դիմել կամ զանգահարել արցագազ ՊԲ 104 կամ 95000-04 հեռախոսահամարներով։ Ներտնային գազահամակարգի անվտանգ օգտագործման և շահագործման համար պատասխանությունը կրում է բաժանորդը։ Շարունակում ենք թողարկումը։ Մայրաքաղաքում զբոսայգիներ քիչ ունենք։ Մանուկներն ընդհանրապես չունեն։ Ռապոպորտի անվան մանկական զբոսայգու շինարարությունը վաղուց սառեցված է։ Նելսոն Ստեփանյանի անվան զբոսայգին, որը ստեփանակերտցիների հանգստի ու ժամանցի հիմնական վայրն էր, կարելի է ասել, կա եւ չկա արդեն տարիներ։ Ասածս վերաբերում է ոչ միայն նրա անխնամ ու անբարեկարգ տեսքին, այլ նաեւ հենց տարածքին, քանի որ ով կարողացել պատառ է խլել։ Նախատեսվում էր նախկին գյուղատնտեսական քոլեջի տարածքում զբոսայգի կառուցել։ 44-օրյա պատերազմը շատ պլաններ է փոխել։ Քաղաքի կենտրոնական այդ հատվածում զբոսայգի կառուցելու մտահղացումը կիրականանա դժվար է ասել։ Վերածննդի հրապարակի հարևանությամբ Երևանի քաղաքապետարանի ֆինանսավորմամբ կառուցված ազատամարտիկների զբոսայգին է այսօր դարձել մեծերի ու փոքրերի հանգստի սիրելի վայրը։ Աշոտ Բեկուրի անվան զբոսայգու կառուցման ավարտին երկար սպասեցինք, ընդհատված աշխատանքը փետրվարին վերսկսվել է։ Վերանորոգումը սկսվել է կարծեմ 2017 թվականին, 4 տարի է անցել, բայց պուրակն այդպես էլ չի նորոգվել։ Մենք 2020 թվականին կապիտալ ներդրումների ծրագրում 2020 թվականի հունիսից օգոստոսից հետո ամբողջությամբ գումարը նախատեսել էինք, սակայն պատերազմի իրավիճակից ելնելով չեն կարողացել այն ավարտին հասցնել, բայց 2021 թվականի ծրագրով նույնպես նախատեսել ենք, կփորձենք արդեն ավարտենք, հասկանանք կարինք թե չէ։ Ինչպես լսեցիք, քաղաքաշինության նախարար Արամ Սարգսյանը չվստահեցրեց, որ զբոսայգու վերականգնումը ընթացիկ տարում անպայման կավարտվի։ Նոյեմբերի 19-ից համար 5 դպրոցի շենքը զբաղեցրած ռուս խաղապահները ազատել են այն հայկավան և արմենավան թաղամասերի երեխաներին հնարավորություն տալով ուսումը շարունակել հարազատ կրթօջախում։ Սանիտարական մաքրության և որոշ այլ աշխատանքներից հետո մարտի վերջին այստեղ վերսկսվել են պարապմունքները։ Մայրաքաղաք հաղորդաշարի հերթական 2021 թվականի ապրիլի 2-ի թողարկումը, հեղինակ Սովինար Գրիգորյան, հնչյունային ռեժիսոր Արսեն Հայրապետյան։